Եվ այսպես ուշադրություն, հիշենք թե ինչքան էր ժամանակին Նիկոլը մտնում լայվ, հարգելի բարեկամ, եթե ուզում եք էլի մտնի լայվ, սեղմեք լայք և կոմենտում գրեք Նիկոլ մտիր լայվ։ Ոչ է արվում ներկայացնել, թե Ղարաբաղի հարցում, Արցախի հարցում կա այդպիսի իրավիճակ, ես կարող եմ հստակ արձանագրել մի բան, որ Հայաստանի իշխանության և Ղարաբաղի իշխանության պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են, սիրելի հայրենակիցներ, կրկին ուզում եմ արձանագրել, Արցախի իշխանության և Հայաստանի իշխանության պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են, և սա կարևոր, չափազանց կարևոր արձանագրում է և այլ կերպ ուղղակի չի կարող լինել։ Եվ ես նախկինում էլ ասել եմ, աշխատանքային տարբեր հարցերում կարող են լինել տարբեր մոտեցումներ։ Այսօր մեր նախարարությունների, հիմա երբ որ կառավարության որոշումների քննարկումները տեսնենք շրջանառվելիս, տարբեր հարցերի վերաբերյալ կա տարբեր պատկերացումներ, նորմալ է այդ պատկերացումների քննարկման արդյունքում է, որ պետք է մենք ունենանք որոշակի որակյալ լուծումներ, բայց Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ Հայաստանի իշխանության և Ղարաբաղի իշխանության պատկերացումները նույնական են, և այս թեմայով որևէ շահարկում ուղղակի ծիծաղելի է, և այս թեմայով մենք հաճախ ենք քննարկումներ ունենում Արցախի իշխանության, և ես հաճախ եմ քննարկումներ ունենում Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ, և նաև վերջին օրերին ենք այդպիսի քննարկում ունեցել, և սա շատ կարևոր արձանագրում է։ Այս համատեքստում հույս ունեմ այս թեմայի վերաբերյալ ըստ էության ասծի, բայց քանի որ ուրեմն Դուշանբեի հետ կապված ես մի այսպիսի էլի գուցե շատերը կմտածեն, որ չարժի իզուր եմ ես սրան անդրադառնում, բայց ես պետք է անդրադառնամ, որովհետև մի բան որ տենում եմ սենց աչքս ծակում է, ես չեմ կարող այդ բանը չպարզաբանված թողել։ Ուրեմն այս վերջերս, ինչպես գիտեք, աշխատանքից ազատվեց իմ որոշմամբ, սեփական դիմումն համաձայն, բայց իմ որոշմամբ ազատվեց Պետական պահպանության ծառայության պետ Գրիգորի Հայրապետով։ Եվ ուրեմն այդ պաշտոնանկության վերաբերյալ մի ինչ-որ ժամանակ շրջանառության մեջ դրվեց այսպիսի թեզ։ Ուրեմն մի հատ խնդրում եմ շատ ուշադիր կլինեք, էլի, այս մասի հետ կապված։ Ինչ է ասվում։ Ասվում է, քանի որ Դուշանբեում Ալիևը և Փաշինյանը վերելակով որ բարձրացել են, ուրեմն այդ վերելակի մեջ ինչ-որ դավադիր պայմանավորվածություններ է եղել, և ուրեմն ասվում է, որ քանի որ Գրիգորի Հայրապետովն է մեկ էլ երրորդ մարդը, որ այնտեղ ներկա է եղել, ուրեմն ինքը, քանի որ լսել է այդ դավադրության մասին, իրան դրա համար աշխատանքից ազատվել են։ Սա շատ լրջորեն հասկանում եք, դրում են շրջանառության մեջ։ Եկեք քննենք ուղղակի այս թեզը։ Ուրեմն ես պատկերացրեք, եթե կա դավադրություն, չէ, ուրեմն պատկերացրեք այնքան բան եմ կներեք, էլի ժողովուրդ ջան, այս ֆորմատները որոշել ենք, չէ, որ սենց մի քիչ բանի, շատ անմիջական խոսակցություն է։ Ուրեմն ես այնքան ապաշնոր դավադիր եմ, ասենք կներեք այնքան անխելք դավադիր եմ, որ ուրեմն նախ Ալիևի հետ առաջին շփման ընթացքում դավադրության մեջ եմ ներքաշվում ու դա անում եմ Ռոբերտ Քոչարյանի 10 տարվա և Սերժ Սարգսյանի 10 տարվա թիկնապահի ներկայությամբ։ Դուք հասկանում եք սա։ Մարդ, որի հետ ես անձամբ շփվել եմ ընդամենը, որը իմ թիկնազորի ղեկավարն է ընդամենը 4 ամիս, բայց դրանից առաջ 10 տարի եղել է Ռոբերտ Քոչարյանի թիկնազորի, թիկնապահը, գլխավոր թիկնապահը, և դրանից հետո 10 տարի Սերժ Սարգսյանի թիկնապահը։ Հասկանում եք, չէ՞, լավագույն պայմանը, որ հենց Ալիևին տեսավ միանգամից դավադրությունը ինչ ենք անում ու դա անում ենք
Գրիգորի Հայրապետովի ներկայությամբ։ Բայց եթե նույնիսկ էսա դրանից հետո ոչ թե Իրան պետքա պաշտոնից ազատեի, այլ ընդհակառակը պետքա պինդ պահեի, որովհետև երբ որ ինքը զինվորական, այսպես ասած, սուբորդինացիայի ներքո է, կարող եմ նրա լռությունը ինչ որ ձևով ապահովել։ Բայց երբ որ նա ազատ մարդ է, նա կարող է երբ ուզենա, որտեղ ուզենա, ինչ ուզենա խոսա։ Հասկանում եք, ես ուզում եմ ցույց տամ այս բանի, այս քարոզչության, այդ քարոզչության հեղինակներն է, դե գիտեք էլի ովքեր են։ Նախկին ձեզ հայտնի շրջանակի ներկայացուցիչները։ Այսինքն ես սա ուզում եմ ցույց տամ, որ սա ուզում եմ ցույց տամ այդ ընդհանրապես այդ հակակարոզչության, որի վրա մեր ունեցած տեղեկություններով, ըստ որոշ տեղեկությունների միլիոններ են ծախսվում։ Բանը մակարդակը, հասկանում եք, այդ հակակարոզչության մակարդակը։ Ու այս համատեքստում դրվում է այսպեսի մի թեզ, հաջորդը, որը սենց կապվում է, սենց գալիս է իբր են մեկ, այս երկու երրորդ թեզը, որ Փաշինյանը թուլացնում է բանակը եւ թուլացնում է գեներալիտետը։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, եթե բացեք իմ վերջին ասուլիսի, ես էլի 100 քայլ նոր Հայաստանի մասին։ Ուրեմն 31-րդ կետից մինչև 41-րդ կետը նրա մասին է, թե այս ընթացքում ինչ է արել մեր կառավարությունը բանակի համար։ Եթե դուք հիմա ես իհարկե չեմ չափել, բայց էլի սենց մոտավոր հաշվարկ եմ անում։ Եթե դուք գտնեք տարի ու կես անոց, 1 տարի, 6 ամիսանոց մի ժամանակաշրջան, որ Հայաստանի կառավարությունը զինված ուժերի զարգացման հետ կապված ավելի շատ բան է արել, ես շատ կզարմանամ։ Ունեք ինչ է արել այս ընթացքում մեր կառավարությունը բանակի մարտունակությունը բարձրացնելու համար։ Կետ 31 Պաշտպանության ոլորտին ուղղված ծախսերը 2019 թվականին ավելացել են շուրջ 26%-ով, կազմելով 313.2 միլիարդ դրամ նախորդ տարվա 247.8 միլիարդ դրամի դիմաց։ Կետ 32 Այս կետերի միջալուց ինտերնետում կա, ես լրիվ չեմ մեջբերի, ով ում հետաքրքիր է, ուղղակի բացեք երկրորդ 100 փաստը, որ ես հրապարակել եմ ամսի 16-ին սեպտեմբերի եւ կարդացեք։ Բայց այս կետը 32-րդ կետը ուզում եմ կարդալ։ Կառավարությունը 21 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ է տրամադրել զինվորների մարտական հերթապահության պայմանները բարելավելու, այդ թվում մարտական դիրքերը խմելու հոսող ջրով ապահովելու համար։ 2019 թվականի հունիս-օգոստոսին մոտ 5%-ով ավելացել է արևային էներգիայով սնուցվող մարտական դիրքերի քանակը, 5-ից 10%-ով ավելացել է սպառազինության և ռազմական տեխնիկայի, ներառյալ խոցման միջոցների քանակը։ Շփման գծի 5 ուղղություններում բարելավել են յուրային զորքերի դիրքերը։ Առաջնագծում շուրջ 10%-ով ավելացել են ժամանակակից տեսադիտարկման սարքերի, փակագծերում ցերեկային ջերմատեսիլ և համակցված տեսախցիկների քանակները։ Մինչև տարեվերջ մարտական դիրքերի 30-35%-ը կապահովեն խմելու ջրով։ Կետ 33 2020 թվականին պետական բյուջեով ռազմարդյունաբերության ֆինանսավորումը կավելանա 114%-ով։ Այս ամենակարևոր ծրագրերից մեկը զինվորների սննդով ապահովելու նոր համակարգը։ Ես այն կարծիքին եմ եւ ուրախ եմ, որ զինվորականությունը նաեւ կիսում է այդ տեսակետը, որ այս սննդի նոր համակարգը մեր բանակի մարտունակության բարձրացման կարևոր գործոն է, որովհետև այստեղ կարևորը 3 գործոն։ Առաջինը զինվորը տեսնում է նոր վերաբերմունք
իր նկատմամբ նոր վերաբերմունք տեսնում է, որ պետությունը, կառավարությունը իր ծառայությունը գնահատում է բոլորովին նոր կերպ, նոր ձևի, նոր որակի եւ այն զինվորը, որը որակյալ սնունդ ունի եւ հետեւաբար որակյալ ինքնազգացողություն, նրա եւ զգոնությունն է մեծանում, եւ ինքնագնահատականն է մեծանում, եւ մարտունակությունն է մեծանում եւ այլն եւ այդպես շարունակ։ Էլ չեմ խոսում, որ կարևորագույն որոշումներից մեկը, երբ որ մենք մեր սիրելի զինվորականների աշխատավարձներն ենք բարձրացրել, դա ես չեմ տածնի, դա հպարտություն է մեզ համար։ Ես հպարտանում եմ այդ որոշման համար, որովհետև այո, այսպիսի շոշափելի աշխատավարձի բարձրացում զինված ուժերում շատ վաղուց չի եղել։ Եվ նյութական բավարարումների, ապահովումների, ես խնդրում եմ ձեզ, եւ որպեսզի ուրիշ բաներ էլ ունեմ ասելու, շատ երկար չկրկնեմ, բացեք 100 փաստ նոր Հայաստանի մասին 2-ը եւ 31-ից 41 կետերը ուղակի դիտեք։ Եվ որպես իմիջայլոց բանակի նկատմամբ կառավարության նոր վերաբերմունքի եւ ընդհանրապես բանակի նկատմամբ նոր վերաբերմունքի արդյունքը, որ 2019-ի ամառային զորակոչի ընթացքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչվել է կանխատեսվածից 15%-ով ավել քաղաքացի։ Ես չեմ կարծում, թե շատ հաճախ է եղել, երբ որ կանխատեսվածից ավել քաղաքացի է զորակոչվում բանակ։ Ես հույս ունեմ հետագայում այս ցուցանիշը ավելի կլավանա։ Եվ ժողովուրդ ջան, երրորդ թեզը, որ էլի դրվում է այս շարքում, ասվում է, որ մեր կառավարությունը գեներալիտետին թուլացնում է եւ գեներալիտետին վարկաբեկում է։ Սա ասվում է այն համատեքստում, որ բոլորիդ հայտնի է, կան քրեական գործեր, որոնցով անցնում են գեներալներ։ Այո, կան այդպիսի գործեր, գաղտնիք չի։ Բայց միթե մենք չենք պայմանավորվել, որ Հայաստանի Հանրապետությունում պետքա օրենքի առաջ բոլորը լինեն հավասար։ Միթե մենք ուզում ենք այդպիսի հանրություն, այնպիսի իրավիճակ, երբ որ գեներալական կամ որևէ կարգավիճակ, նախարարական, որևէ կարգավիճակ մեզ պետք է հնարավորություն տա անարգել, իրականացնել գործողություններ։ Ես չեմ ուզում որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտեմ, բայց այս համատեքստում ես ուզում եմ արձանագրել այս 1.5 տարվա ընթացքում ինչ վերաբերմունք է ձևավորվել նաև կամ ինչ գեներալիտետ է ձևավորվել։ Ես ուզում եմ արձանագրել, որ իհարկե Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, բայց ըստ էության եւ դե ֆակտո եւ դե յուրե իմ նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության մի շարք զինվորականներ ստացել են գեներալական կոչումներ։ Օրինակ, կապի զորքերի հրամանատար Թեմուր Շահնազարյանը ստացել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Իմ նախաձեռնությամբ Հանրապետության նախագահի հրամանագրով։ Հակաօդային պաշտպանության զորքերի պետ Արմեն Վարդանյանը ստացել է գեներալ-մայորի կոչում։ Հրթիռային զորքերի եւ հրետանու պետ Արմեն Հարությունյանը ստացել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատար Գրիգորի Խաչատուրովը ելի իմ նախաձեռնությամբ ստացել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Եվ այս որոշման հետ կապված էլ քաղաքական վերլուծություններ արվեցին, գիտեք, այդ իրավիճակը, որ պարոն Գրիգորի Խաչատուրովի հայրը Յուրի Խաչատուրովն է եւ գիտեք հայտնի գործով անցնում է եւ բազմազան վերլուծություններ արվեցին, ընդհանուր քաղաքական, մեր քաղաքական ոչ մեկի մտքով չանցավ, որ այս որոշումով ընդամենը
Գրիգորի Խաչատուրովի աշխատանքն է գնահատվել ոչ մի քաղաքական, ոչ պլյուսով, ոչ մինուսով, ուղղակի կորպուսի հրամանատարի աշխատանքն է գնահատվել եւ ի վերջո, այո, ես որոշում եմ կայացրել այդ կոչումը շնորհելու վերաբերյալ։ Էլ չեմ ասում, որ գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Օնիկ Գասպարյանին շնորհվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին շնորհվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Եվ ի վերջո կրկին իմ նախաձեռնությամբ Վաղարշակ Հարությունյանի զինվորական կոչումը, որից նա զրկվել է մոտ 20 տարի առաջ, ձեզ հայտնի հանգամանքներում, ես հիմա չեմ ուզում դրա մանրամասների մեջ մտնել, Վաղարշակ Հարությունյանի գեներալական կոչումը, այո, իմ նախաձեռնությամբ եւ որոշմամբ, այո, վերականգնվել է։ Եվ ես ուզում եմ ընդհանուր առմամբ ասել, որ այս հարցում նույնպես մենք ընդհանուր պատկերացումներ ունենք, շատ ուրախ եմ Արցախի իշխանության հետ, այնտեղ էլ գեներալիտետի ձևավորման գործընթաց է տեղի ունենում եւ ուզում եմ արձանագրել, որ պաշտպանության բանակի ամենահայտնի դեմքերից մեկը Ջալալ Հարությունյանը նշանակվել է պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ եւ շտաբի պետ եւ նրան շնորհվել է գեներալ-մայորի զինվորական կոչում եւ պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբրահամյանին շնորհվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում եւ ես ուզում եմ ասել, որ ողջունում եմ Արցախի իշխանությունների այդ որոշումը եւ այդ մոտեցումը։ Ընդհանուր առմամբ կարծես սա է ուզում ասել, սիրելի հայրենակիցներ, եւ նաեւ ուզում եմ արձանագրել, որ դա թերևս առիթ կլինի առաջիկայում այդ թեմայով խոսել, նաեւ թերևս արժե մի օր խոսակցություն ունենալ, որտեղ մարդիկ կան, որոնք ինչ որ քարոզչական փորձում են իբր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջև կամ Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը Արցախի Հանրապետության նկատմամբ փորձում են կասկածի տակ դնել եւ կարծում եմ արժե մի առիթով ես այսօր չեմ խոսի այդ մասին, բայց մի առիթով խոսել, թե 1.5 տարվա ընթացքում մեր կառավարությունը ինչպիսի կոնկրետ նյութական աջակցություն է ցույցաբերել Արցախի Հանրապետությանը։ Ես միայն հիշեցնեմ, որ մեր կառավարությունը 3 միլիարդ դրամ հատկացրեց, որպեսզի Արցախի կառավարությունը դրանով լուծի զինվորական այն կենսաթոշակառուների հարցը, զինվորական թոշակառուների հարցը, որոնք հերթագրված են բնակարանների հերթացուցակում։ 3 միլիարդ դրամ այդպիսի ուղիղ օգնություն ցուցաբերվեց հավելյալ։ Բայց ես կարծում եմ այս թեման առաջիկայում ավելի մանրամասն կքննարկենք, ավելի դետալացված, որպեսզի մեր հանրությունը կարողանա տարբերակել հստակ, գիտեք, այն էժան ռոպագանդան, որի վրա ինչքան էլ միլիոններ են ծախսում, դրանից չի դադարում էժան մնալ այդ ռոպագանդան եւ իհարկե այս հարցերը, եթե շատ անկեղծ ասեմ, ինձ առանձնապես չեն մտահոգում եւ հուզում, դրանք ավելի շատ առիթ են, որպեսզի ժողովրդի հետ, հանրության հետ այս խոսակցությունը տեղի ունենա, որովհետեւ իհարկե նախկինում էլ խոսել ենք, որ սա շատ կարևոր խոսակցություն է
եւ ինձ համար է կարևոր խոսակցություն, որ այս կապը չկտրվի, բայց համաձայնեք միշտ մի ինչ որ առիթ պետք է, որպեսզի մի առիթ առաջանա, այդ առիթի շուրջ էներգիա առաջանա, որովհետեւ դե աշխատանքային կարգով հիմա ըստեյության շատ բաներ ուղիղ եթերում տալիս ենք, այցեր, հանդիպումներ, ելույթներ եւ ինչ որ մի առիթ է, որպեսզի առիթ է հարկավոր, որպեսզի կոնկրետ թեմաներով դետալացված խոսակցություն գնա եւ այս առումով այն պրոպագանդան, որ ոմանք իրենց կոռուպցիոն միջոցներ օգտագործում են ժողովրդի եւ ժողովրդի ընտրյալ կառավարության միջև վստահության խնդիր առաջացնելու համար, մենք դա օգտագործենք մեր ընդհանուր նպատակների համար, ժողովրդի, ժողովրդական Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության շահերի համար կօգտագործենք, մեր միասնությունը ուժեղացնելու համար կօգտագործենք, մեր վստահությունը ուժեղացնելու համար կօգտագործենք եւ իհարկե մենք այս ամենի արդյունքում միայն ու միայն կուժեղանանք։ Մեր ինֆորմացիաները դե գիտեք, որ բնականաբար հիմա շատ առատ ինֆորմացիայի կանալ ուղիներ կան, շատ մեծ ինֆորմացիա հայտնվում է իմ սեղանին եւ ամենահետաքրքիրն այն է, որ նրանց ամենաշատը ձեզ հայտնի ուժերին նյարդայնացնում է դա, որ ըստ էության այս տարի ու կես 1.5 տարվա ընթացքում ահռելի մեջ միջոցներ են ծախսվել, բայց նրանք չեն կարողացել ոչնչով, պատկերացնում եք, ոչնչով, նույնիսկ աննշան վնաս հասցնել ժողովրդի եւ կառավարության միջև արկա վստահության մթնոլորտին։ Նրանք չեն կարողանում վնասել Հայաստանում հաստատված վստահության մթնոլորտին, վստահությունը որևէ կերպ չեն կարողանում նսեմացնել, դա իհարկե նրանց շատ նյարդայնացնում է, իսկ մեզ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներին ավելի ու ավելի ուժեղացնում է, այնպես որ սիրելի հայրենակիցներ, այսքանով ավարտում եմ իմ խոսքը, հույս ունեմ ոչ մի բան չմոռացա, եկեք ստուգեմ, այստեղ մի հատ էլ որպես դեսերտ, էլի, որպես դեսերտ, այս վերջերս շատ ակտիվ շրջանառվում է եւ նույնիսկ ասում են, որ սպոնսորդ բանով տարածվում է սոցիալական ցանցերում, թե իբր ախր sense բաները անհարմարելա, թե իբր բանը $1 միլիոն տրվել կառավարությունից եւ Աննայի համար ավտոմեքենա գնվել։ Սիրելի հայրենակիցներ, ինչ ասեմ այս կապակցությամբ, իհարկե ասեմ, որ դա ուղղակի անհեթեթություն է կատարյալ, որովհետև նման բան ուղղակի տեղի չի ունեցել։ Դա կատարյալ անհեթեթություն է, նույնիսկ ասենք հավելյալ որևէ բան այդ կապակցությամբ ասելու չունեմ, դա կատարյալ անհեթեթություն է, կատարյալ սուտ է, ընդհանրապես նման բան կամ դրա մոտիկ ինչ-որ բան տեղի չի ունեցել։ Հաջորդ լուրն էլ է նա, որ չգիտեմ, քանի որ Ղարաբաղի հարցի հետ կապ ունի, դրա հաջորդ լուրն էլ է նա, որ ինչ որտեղ մեկնելիս Մեհրիբան Ալիևան եւ Աննան իրար հետ են թռել, ընդհուպ իրար կողքի են նստած եղել եւ էլի ակտիվ են ժամանակ առ ժամանակ, տենց ինչ որ ցիկլեր կան, էլ մեկ այդ ցիկլով այդ լուրը գալիս է։ Դա իհարկե նույնպես կատարյալ անհեթեթություն է, այսինքն դրա մոտիկ ինչ որ բան նույնիսկ չի եղել, բնականաբար եթե այդպիսի բաներ լինեն, եթե այդպիսի շփումներ, հանդիպումներ լինեն, բնականաբար դուք այդ շփումների մասին չեք կարող այլ տեղից իմանալ, բացի մեզնից, որովհետև մենք ինչպես նախկինում հիմա եւ ապագայում թափանցիկ հաշվետու գործելակերպ ենք որդեգրել
եւ այդպես շարունակվելու է։ Սիրելի հայրենակիցներ, ելի ասում եմ, այդ լուրերը, որ տարածվում են, այդ լուրերը ես կարծում եմ լավ առիթ են, որ մենք ուղղակի զրույց ունենալու առիթ ունենանք, խոսենք եւ երբեմն ես օրինակ շատ եմ մտածում, ասում եմ հիմա ուզում եմ որպես այս ֆորմատը պահվի, դե մտածում եմ լավ դե կառավարության նիստում խոսեցի, ազգային ժողովում խոսեցի, ուրիշ տեղ ելույթ ունեցա խոսեցի, այսինքն պետքա ինչ որ շատ կոնկրետ առիթ լինի, ասելիք լինի, որպեսզի ասվի դրա համար այդ կոմբինացիան տենց այդ անհեթեթ գործողությունները, որ փորձ է արվում մեր դեմ իրականացնել, ինչպես ասացի, կօգտագործենք ժողովրդի հետ մեր խոսակցության առիթ որպես եւ այս խոսակցությունները ես շատ սիրում եմ, հույս ունեմ ձեզ համար էլ է կարևոր, դուք էլ եք ամենայն դեպս ես ձեր աչքերը չեմ տեսնում հիմա, բայց դուք իմ աչքերը տեսնում եք եւ տեսնում եք համոզված եմ Հայաստանում ժողովրդավարության, ժողովրդի իրավունքի գերակայության օրինականության եւ ընդհանրապես մեր պետության, մեր ժողովրդի, մեր ապագայի հաղթանակը։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, լավ եղեք այսքանը։